արեց քրեական վարույթներով իրավական օգնության մասին նոր օրենք, որը իհարկե իր թերություններով հանդերձ ընդհանուր առմամբ կարգավորում է նաև արտանձնման եւ էքստրադիցիայի գործընթացը ամբողջ, սկսած անձին ձերբակալելու պահից, հետագայում հանձնման միջնորդությունների ստացում, դրանց քննարկում, փաստացի հանձնում, կալանքի տակ գտնվելու ժամանակահատված եւ այլն անձանց իրավունքները այդ ընթացքում ամբողջությամբ կարգավորում է այդ քրեական վարույթներով իրավական օգնության մասին օրենքը։ Մենք առաջին անգամ ունեցանք առանձին օրենք այդ հարաբերությունները կարգավորող, որտեղ մինչ այդ կարգավորում էր քրեական դատավարության օրենսգրքով առանձին գլխով, որը իհարկե իմ սուբյեկտիվ կարծիքով նաև սխալ էր դատավարության օրենսգրքով կարգավորել արտահայտման գործընթացը, որտեղ ըստ էության քննություն չի կատարվում, արտահայտման գործընթացի առանձնահատկությունը նրանումն է, որ Հայաստանի Հանրապետության դատարանները որևէ քննություն չեն իրականացնում եւ իրավասու չեն պարզել անձի մեղ, հանցագործություն տեղի ունեցել, թե տեղի չի ունեցել, այլ որոշակի նեղ շրջանակ կա դատարանների կողմից որոշակի հարցերի քննարկման փուլը եւ այդ փուլից հետո արդեն իրականացման փաստացի հանձնումը եւ այն երկիրը, որը պահանջում է անձին, արդեն քննությունը իրականացվում է այդ երկրի կողմից։ Եվ դա կարգավորել քրեական դատավարության օրենսգրքով նպատակահարմար չէր, մեր պետությունն էլ դրա համար առանձին օրենսդրություն մշակեց եւ այդ օրենքը ընդունվեց, որը միջազգային պարտավորություններին համապատասխանեցրել է Հայաստանի ներպետական օրենսդրությունը։ Նաեւ ինչն էր կարևոր պես նոր օրենքի ընդունմամբ շատ նորամուծություններ կան իհարկե, օրինակ մի նորամուծություն ասեմ, որ նախկինում գլխավոր դատախազի կողմից կայացված հանձնման որոշումը կարող էր բողոքարկվել միայն վերաքննիչ դատարանում, այսինքն միանգամից բողոքարկում էր վերաքննիչ դատարան, որը նաև ներպետական օրենսդրության հետ կապված ինչ-որ հակասությունների առիթ էր տալիս։ Ինչպես կարող է պետական հիմնարկի թեկուզ գլխավոր դատախազի որպես պետական հիմնարկի ներկայացուցիչ որոշում բողոքարկել միանգամից վերաքննիչ դատարանում եւ վերաքննիչ դատարանը, որը ստուգում է առաջի այցանի դատարանի դատական ակտերը, բայց ըստ էության ստացվել էր, որ գլխավոր դատախազի որոշումը չէր բողոքարկվում առաջի այցանի դատարան։ Այս նոր օրենսդրությամբ այդ հարցները կարգավորվել, իսկ այդ որոշումը բողոքարկվում է առաջի այցանի դատարան, կարող է բողոքարկվել էլ հետագայում նաև վերաքննիչ եւ վճռաբեկ դատարաններ, իսկ երաստիճան համակարգը պահպանվել է։ Դժվարությունները առաջացնում են ոչ միայն սահմանադրությունը, նաև այս նոր օրենքը քրեական վարույթներով իրավական օգնության մասին նման ուղիղ կարգավորում ունի, հանձնումը մերժելու հիմքերից է, երբ անձին սպառնում է անմարդկային վերաբերմունք, պատիժ կամ խոշտանգում, ինչպես նաև երբ այլ երկրում նաև նախատեսված է այդ հանցագործությունների համար մահապատիժ։ Սակայն այստեղ կա մի առանձնահատկություն, օրինակ մահապատիժ նախատեսված լինելու դեպքում գործուն իրավակարգավորումներ են գործում, որոնք ուղիղ արգելում են մարդու հանձնումը, երկու ընթացակարգ կա։ Կան դեպքեր, երբ Հայաստանի Հանրապետությունը եւ այլ երկիրը ունեն իրար միջև հանձնման վերաբերյալ կնքված համագործակցության պայմանագիր կամ երկուսով անդամակցում են միջազգային կոնվենցիայի անդամներ են եւ այդ կոնվենցիայի կամ պայմանագրի դրույթների ուժով է իրականացվում հանձնումը եւ կան դեպքեր, երբ չկա որևէ պայմանագիր, որևէ կոնվենցիա, երկու երկրները չեն անդամակցում, այդ դեպքում փոխադարձության հիման վրա է իրականացվում հանձնման process-ը, այսինքն պետք է մյուս երկիրը փոխադարձությամբ հանձնի նաեւ մեր պահանջով, որպեսզի մենք կարողանանք նրան էլ հանձնել։ Այս դեպքերի առանձնահատկությունը ինչու է կանում մահապատժի հետ կապված, կոնկրետ կանք այս դեպքում, եթե կոնվենցիայի անդամ են երկու երկրները եւ այլ երկրում մահապատիժ է նախատեսված այդ հանցանքի համար, այն երկիրը, որ պահանջում է հանձնման ենթակա անձին, պետք է երաշխիք տա, որ չի կիրառելու մահապատիժ պատժատեսակը, այսինքն մաքսիմումը լինելու է պատժատեսակը ցմահ ազատազրկում, բայց մահապատիժ չի կարող կիրառել։ Միայն երաշխիքի տրամադրման դեպքում կարող է հանձնվել անձը։ Իսկ եթե չկա ընդհանրապես որևէ պայմանագիր, անկախ երաշխիքի տրամադրումից, այլ մենք կոպիտ ասած չենք էլ հարցնում, այլ երկրին տալիս եք երաշխիք, թե ոչ, անկախ դրանից պետք է հանձնումը մերժվի, եթե մահապատիժ պատժատեսակը կա։ Սա ինչի համար է նախատեսված, որտեղ կոնվենցիաներն են դա կարգավորում, ըստ էության Հայաստանը այսօր
երկու միջազգային կոնվենցիայի հանձնման անդամակցում, մեկը Մինսկի կոնվենցիան ԱՊՀ երկրների միջև եւ մյուսը Եվրոպական կոնվենցիան հանձնման մասին, որտեղ եվրոպական երկրներն են անդամակցում, որ կոնվենցիաները հստակ ուղի նախատեսում են եւ դա հիմք է այլ երկրների դատարանների համար չտալ մահապատիժ պայծատեսակը։ Բայց երբ որ չկա որևէ միջազգային պայմանագիր, այսինքն երաշխիքի տրամադրումը չի կարող համոզիչ համարվել, որտեղ այլ երկրի դատարանը կարող է ասել, որ որևէ կերպ կաշկանդված չեմ մահապատիժը տալու, ասենք արդարադատության նախարարի կողմից երաշխիքի տրամադրումը դատարանի համար չի կարող որևէ զսպող մեխանիզմ հանդիսանալ, դրա համար այս կառուցակարգերը նախատեսված են եղել։ Իսկ ինչ վերաբերում է դաժան անմարդկային վերաբերմունքին, այս առումով իհարկե ապացուցման գործընթացում բավականին լուրջ խոչընդոտներ են առաջանում եւ դժվարություններ են լինում, որովհետեւ ըստ էության այլ երկրում տեղի ունեցողը այստեղ հիմնավորելը իրենից բավական մեծ բարդություն է ներկայացնում։ Այս առումով մեր ուզրությունը էլի որոշակի կառուցակարգեր նախատեսել է, որոնք որոշակի կերպ հեշտացնում են այդ process-ը, օրինակ անձը կարող է փախստականի համար դիմել միգրացիա եւ քաղաքացիության ծառայություն, փախստականի կարգավիճակ ստանալու եւ ապաստան տրամադրելու պահանջով, եւ այդ բարույթի շրջանակներում հիմնավորել, թե ինչու է իր հանձնումը այլ երկիր վտանգավոր իր կյանքի համար։ Եվ այստեղ վարչական դատավարության օրենսգրքով է այս գործընթացը իրականացնում եւ արդարության վարույթների մասին օրենքով, որտեղ անձի հայտնած տեղեկատվությունը պետք է իգիտություն ընդունվի եւ համարվի հիմնավոր, քանի դեռ վարչական մարմինը հակառակը չի ապացուցել, որտեղ այստեղ ստացվում է, որ միայն անձն է տիրապետում այն տեղեկատվությանը, որը կարող է նշանակություն ունենալ այս գործընթացում փախստական տրամադրելու եւ տակայում հանձնումը մերժելու։ Իհարկե պարտադիր չի, որ անձին փախստական տրամադրեն, նոր հանձնումը մերժեն, նաեւ մեր փախստականների եւ ապաստանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը նախատեսում է չվերադարձելիության սկզբունքի կիրառելիությունը, երբ օրինակ անձին փախստական ճանաչելու հիմքեր չի գտնում միգրացիայի ծառայության մարմինը, բայց նշում է, որ այստեղ պետք է կիրառվի չվերադարձելիության սկզբունքը, չճանաչելով փախստական, անձի վտարումը կամ հանձնումը այլ երկիր անթույլատրելի է ճանաչում, որտեղ հնարավոր է անձի կյանքին վտանգ սպառնա հանձնման դեպքում։ Էլի հապացուցման հետ կապված այս օրենսդրությունը շատ լավ է գրած, որ պետք է անձի կարծիքը հաշվի առնվի, հիմնավոր համարվի, բայց պրակտիկայում իհարկե շատ հաճախ չի կիրառվում։ Շատ հաճախ լինում է, որ պետական մարմինները գրում են արժանահավատ չի անձի հայտնած տեղեկությունները առանց հակառակը որևէ կերպ հիմնավորելու, բայց դա նույնպես իհարկե բողոքարկելու հնարավորություն է տալիս մեր օրենսդրությունը կարող վարչական դատարանում վիճարկվել, վերաքննիչ վարչական դատարանում, այսինքն օրենսդրությունը թույլ տալիս է գործում կիրառման դեպքում այդ դեպքերը բացառել, երբ անձի հանձնման դեպքում խոշտանգման վտանգ կա։ Ցավոք պրակտիկայում ունենք դեպքեր, երբ նույնիսկ փոխադարձության մասին երաշխավորություն չտալու դեպքում անձանց հանձնման վերաբերյալ որոշումներ է կայացվում։ Մենք իհարկե հիմա բողոքարկման փուլերը մենք շատ չեմ կարող խոսել կոնկրետ գործերի տեսակներից կամ որ երկրի մասին է խոսքը գնում, բայց նույնիսկ գլխավոր դատախազի մակարդակով հայտարարություններ են հնչում, խորհրդակցություններ են լինում, որ այս երկրի հետ մենք փաստացի պայմանագիր չունենք, բայց փոխադարձության հիման վրա մենք որոշակի քանակի անձանց հանձնել ենք, բայց այդ երկրից հակառակ հանձնում ընդհանրապես Հայաստանի Հանրապետություն տեղի չի ունենում, մերժում են բոլոր հանձնումները։ Ձևականորեն թղթի վրա երաշխավորում են փոխադարձություն, բայց փաստացի չկա այդ փոխադարձությունը, ու դրանից հետո շարունակվում է մեր երկրի կողմից այդ երկրին հանձնման որոշումներ կայացվում։ Սա կարծում եմ նույնպես իհարկե խնդրահարույց է, որովհետև ուղիղ հանձնումը մերժելու հիմք կա մեր օրենսդրությամբ, երբ դա վտանգում է Հայաստանի Հանրապետության կենսական շահերին։ Բնականաբար սա նույնպես Հայաստանի Հանրապետության կենսական շահերին վտանգ է, եթե այդ պրակտիկան շարունակվի, ըստ էության այդ երկիրը երբեք որևէ մեկին էլ չի հանձնի Հայաստանի Հանրապետությանը, չի հանձնի, եթե միևնույն է Հայաստանը իր բոլոր հետախուզման մեջ գտնվող անձանց հանձնում է։ Տենց չեն գրում իրանք փաստաթղթերում, որ մենք չենք հանձնելու որևէ մեկին։ Հակառակը գրում են, որ մենք կփորձենք ապահովել փոխադարձությունը, բայց մեր երկրի օրենսդրությունը յուրահատուկ է, չենք երաշխավորում, բայց ամեն դեպքում առանցին քննարկման առարկա կդարձնենք,
Այսինքն ձևական առումով երբ որ փաստաթղթերին նայում ես, ոնց որ թե նորմալ է, իրենք էլ են պարտավորություն ստանձնում, որ ամեն դեպքում կքննարկեն եւ կորոշեն հանձնում են թե չեն հանձնում։ Բայց փաստացի ունենք այն իրավիճակը, որ մենք ասենք մի 5-6 անձի հանձնել ենք մոտ վերջին 6-7 տարում, այդ երկիր, եւ այդ երկրից որևէ անձ չի հանձնվել Հայաստանի Հանրապետությանը, չնայած բազմաթիվ հանձնման, բազմաթիվ չէ, բայց տասնյակ միջնորդություններ են ներկայացվել հանձնման, որևէ մեկին չեն հանձնել։ Այսինքն թղթի վրա գրվածը մնացել է թղթի վրա, էլի, փաստացի փոխադարձությունը չկա եւ այդ դեպքում միջազգային պայմանագիր էլ չկա, բարձր փոխադարձությունը, որը չկա միջազգային պայմանագիր մեր եւ այդ երկրի միջեւ, ըստ դեպքում բնականաբար չպիտի այդ պրակտիկան շարունակվի իմ կարծիքով, որովհետեւ նման բարագայում Հայաստանի Հանրապետության շահերն են վտանգի ենթարկվում։ Հետաձգման հիմքերից են, երբ օրինակ անձը Հայաստանի Հանրապետությունում քրեական հետապնդման է ենթարկվում եւ այստեղ ամեղադրյալի կարգավիճակ ունեն, չնայած դա ավտոմատ չի հանգեցնում հետաձգման, այսինքն պետությունը ինքն է որոշում անձին այդ պայմաններում հանձնել, թե սպասել մինչև Հայաստանի Հանրապետությունում քննվող քրեական գործը վերջնական ընթացք ունենա, չգիտեմ, արդարացվի անձը կամ դատապարտվի, պատիժը կրի, ավարտվի, կամ դատապարտվի, պատիժը չկրած, ուղարկվի այնտեղ մնացած բաժի մասը կրելու իր քաղաքացիության կամ որտեղից պահանջում են այդ երկիր, այսինքն դա ավտոմատ չի հանգեցնում հետաձգման, բայց կարող է հետաձգվել պրոցեսը ընդհանրապես հանձնման, մինչև այստեղ քրեական գործի վերջնական ընթացքը լուծվի։ Հետաձգման հիմքերից է նաև, երբ որ անձը, ինչպես նշեցի, դիմում է փախստականի կարգավիճակ ապաստան ստանալու, փախստականների եւ ապաստանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը ուղիղ արգելում է անձին հանձնելը այլ երկիր, որտեղից նա ապաստան ստանալու դիմում է ներկայացրել, մինչև այդ գործընթացը չավարտվի։ Այսինքն հնարավոր է, չգիտեմ, ամիսներ տևի, մի տարի տևի այդ գործընթացը, անձը չի կարող հանձնվել, մինչև այդ գործընթացը չավարտվի, այստեղ նաև իհարկե կալանքի ժամկետի հետ կապված խնդիրներ են լինում, բայց դա էլ է կարգավորել նոր օրենսդրությունը, որ նաև փաստացի հանձնման դեպքում անձը կարող է կալանավորվել, որը մեկը մեղադրանքի որոշման մեջ չեն գրում, որ անձը այս կուսակցության անդամ է, դրա համար էլ քրեական հետապնդման է ենթարկվում, նման բան գրեթե ոչ միտեղ չեք տեսնի, ու բացառիկ դեպքերում կարող է այդպես բան լինի, օրինակ այլ երկրներ լինեն, որոնք մինչև հիմա ունեն այդպիսի օրենսդրական նորմեր, որոնց համար քրեական պատասխանատվություն է նախատեսում, այս դեպքում բնականաբար ավտոմատ միանգամից մերժվելու հանձնում է, խոսքը դրանց մասին չի, այլ խոսքը նրանց մասին է, եթե ես ճիշտ հասկացա, որ քողարկված է քաղաքական հետապնդումը, բայց ասենք ինչ որ մի հանցագործության նկարագրություն է տեղի ունենում։ Այստեղ շատ կարևոր է, որ հանձնման հարցը քննարկող մարմինները ոչ միայն նայեն մեղադրանքի որոշման եւ հանձնման փաստաթղթերին, այլև միջազգային կառույցների տված գնահատականներին այս անձի քրեական հետապնդման վերաբերյալ, այլև տված զեկույցներին միջազգային կառույցների հեղինակավոր կամ հասարակական կազմակերպությունների, սրանք այն հանգամանքներ են, որոնց հիմքով կարող է բացահայտվել քաղաքական ենթատեքստը անձի քրեական հետապնդման։ Այստեղ մեր պետական մարմինները, նաև հետագայում դատարանը, այս երկու մարմին կա, որը քննարկում է հանձնման գործընթացը, Արդարադատության նախարարը եւ գլխավոր դատախազը, եւ իրենց որոշումները ստուգվում են արդեն քրեական դատարաններում։ Թե նախարարը, թե գլխավոր դատախազը եւ թե դատարանները այստեղ պետք է այդ հանգամանքներին ուշադրություն դարձնեն, որպեսզի այդ քողարկված քաղաքական հետապնդումը բացահայտվի, որտեղ օրենսդրության առումով իրենք շատ նեղ շրջանակ ունեն ստուգելու արդյոք այս հանցագործությունը նույնպես Հայաստանի Հանրապետությունում հանցագործություն է թե ոչ։ Ընդհանրապես պետք է նայել տեսնել այս նույն հոդվածը կա, նույն հոդվածը չկա Հայաստանում, օրինակ խարդախությունը ասենք անձի վրա դրած, խարդախությունը այնտեղ պատժելի է, այստեղ պատժելի է, բայց շատ դեպքերում երբ որ մեղադրանքի որոշումը կարդում ես, ակնհայտ ուրիշ գործողություններ են նկարագրված, ընդհանրապես խարդախության հետ կապ չունեցող։ Այսինքն դատարանները ոչ միայն պետք է նայեն տեսնեն հոդվածը դեղել է հանցագործություն, ստեղել է հանցագործություն, անունը խարդախությունը, այլ կոնկրետ ինչի մեջ հանձը մեղադրվում։ Նկարագրության մեջ շատ կարևոր է, որտեղ այդ քողարկված թեկուզ քաղաքական հետապնդումը այնտեղ ինչ որ ձևով երևալու է։ Նաև իհարկե, ինչպես նշեցի, միջազգային կառույցների, հասարակական կազմակերպությունների զեկույցներն են շատ կարևոր նշանակություն ունենալու հետագայում այդ հանձնման հարցը քննարկելու կամ բավարարելու կամ մերժելու համար, նաև բացի փախստական ճանաչելու դիմում ներկայացնելուց անձը կարող է նաև քաղաքական ապաստանի դիմում ներկայացնել, որը էլի միգրացիա եւ քաղաքացիության ծառայությունն է
քննարկում եւ ելի այդ հարցը միջև չլուծվի, փաստացի հանձնում չի կարող իրականացվել, թեկուզ լինի հանձնման վերաբերյալ վերջնական դատական ակտ ուժի մեջ մտած, որ հանձնումը թույլ է տրվել։ Այս նոր օրենսդրությամբ մենք հույս ունենք, որ շատ կարևոր խնդիրներից մեկը կլուծվի, բայց ելի մնացել է անլուծելի։ Կոնվենցիաներով մենք ունենք, որ հանձնման նպատակով պետք է պարտադիր կիրառվի կալանք խափան միջոց։ Բայց մուխ ոստեղ խափանման միջոցի հարց չէ, էլի որ ոչ թե խափան միջոց, այլ հարկադրանքի միջոցը ընդունենք, որտեղ խափան միջոցի եւ ստեղագործը քննվում։ Բայց այսօր գիտենք, որ մեր քրեական դատավարության օրենսգիրքը նաեւ կալանքի այլընտրանք է նախատեսել տնային կալանքը, այսինքն ինքը նույնպես ազատության սահմանափակումը ամբողջովին, բայց անձը այդ կալանքը կրում ոչ թե քրեակատվական հիմնարկում, այլ իր բնականում վարձակալած տանը, իր բնակության վայրում։ Սակայն նոր քրեական վարույթներով իրավականության մասին օրենքը նույնպես այս իրավակարգավորումը չի նախատեսել եւ միայն մեկ հարկադրանքի միջոց է նշել, դա կալանավորումն է։ Մենք սահմանադրական դատարան դիմումներ ենք պատրաստում այդ առումով, որ անձի իրավական վիճակը այսպես ամենածայրահեղ հարկադրանքի միջոց կիրառելով անձի ազատության իրավունքը անհարկի սահմանափակվում է։ Մի հատ հասարակ օրինակ ես միշտ վերում եմ դատարաններում այդ օրինակը, անձը կարող է այստեղ առանձնապես ծանր Հայաստանի Հանրապետությունում առանձնապես ծանր հանցագործության մեջ մեղադրվել եւ մեր օրենսդրությունը թույլատրում է կիրառել տնային կալանք խափան միջոց, առանձնապես ծանր հանցագործության ծանրությունը կապ չունի խափան միջոցի կիրառմանը։ Բայց օրինակ միջին ծանրության հանցագործության համար կարող է հետախուզման մեջ գտնվել եւ մեր օրենսդրությունը միայն կալանք հարկադրանքի միջոցն է նախատեսում, ընդ որում այդ կալանքը կարա տևի մինչև 11 ամիս 10 օր, այսինքն գրեթե 1 տարի անձը կարող է գտնվել կալանքի տակ միջին ծանրության հանցագործության համար, իսկ եթե նայեք վիճակագրությունը, երևի ոչ մի անձ չեք գտնի Հայաստանի Հանրապետությունում քրեական հետապնդման տակ գտնվող, ով 1 տարի կալանքի տակ է գտնվում միջին ծանրության հանցագործության համար։ Ծանրի առանձնապես ծանրի կգտնեք, բայց միջին ծանրության հանցանքի համար մի տարի կալանքի տակ գտնվող անձ եթե գտնենք էլ մի ձեռի մատերի վրա կարող ենք հաշվել, էլի, բայց օրենսդրությունը այսօր միայն կալանք է նախատեսում։ Եթե մի նպատակ է հետապնդում այդ հանձնման համար կալանավորումը, դա ընդհանրապես հանձնումն է։ Անձը ոչ խոչընդոտ ուտելու վտանգի մասին կարա խոսք գնա, որտեղ գործ չի քննվում, այլ մենակ հանձնման process-ը կարգավորելն է եւ երբ որ գալիս են իր մոտ, իմանան անձը որտեղ է, որ գնան վերցնեն, տեղափոխեն այլ երկիր։ Ինչի սրա համար չի կարող կիրառվել տնային կալանք։ Սա նաեւ ոչ միայն անձի իրավունքների տեսանկյունից, հա նաեւ պետության խնայողության տեսանկյունից, հա անձին ստացվում որ պետությունը մի տարի տանում է քրեակատվական հիմնարկում ծախս անում, պահում, հա, բայց կարա ընդհանրապես իր վարձակալած բնակարանում պահի։ Անձը գնա իր միջոցներով ապրի, վերջում էլ անձնական գործընթացը ապահովի։ Կարծում ենք, որ եւ պետությանն է այս տնային կալանքի ներդրումը ձեռնտու լինելու, հա, եւ իհարկե անձի իրավունքին, որ անձը քրեակատվական հիմնարկում չի սպասի վերջը ինքը հանձնվելու է թե ոչ, ինչ այդ հարցը քննարկվում, այլ իր վարձակալած բնակարանում կապ իր բարեկամներ շատ մարդիկ կան, ոստը բարեկամներ ունեն կամ բնակարան են վարձակալել կամ ընկերներ ունեն իրենց տանն են ապրում, իսկ այն անձին, ովքեր ապահովված են բնակության վայրով, կարծում եմ ամբողջությամբ կիրառելի է տնային կալանքը, այս առումով պատրաստում ենք սահմանադրական դատարան դիմում, տեսնենք ինչ հաջողություն կլինի, միգուցե կարողանանք հասնել նրան, որ սա նախատեսվի նոր օրենսդրությամբ։ Անձը կարող է այստեղ կալանքի տակ մնալ 10 ամիս, մինչև էդ էլ կարող է մինչև 40 օր ժամանակավոր կալանավորման կարգավիճակում լինել, մինչև հանձնման միջնորդությունը ստանալ։ Սկզբից ձերբակալում են մինչև 40 օրով կալանք է կիրառվում ժամանակավոր, որից հետո եթե հանձնման միջնորդությունը ստացվում, հանձնման համար կալանավորման միջնորդություն է ներկայացվում դատարան, ինչից է կախված փաստացի հանձնումը, նախ այդ օրինակ այդ հանձնման միջնորդության դեպքում հնարավոր է որոշակի փաստաթղթերի բացակայություն լինի կամ օրինակ մահապատիժ նախատեսված լինի լրացուցիչ երաշխիք ուզի արտադրության նախարարությունը, գլխավոր դատախազությունը այլ երկրից երաշխիք, որ չի կիրառվելու մահապատիժը։ Սրանք մինչև այդ դիվանագիտական խողովակներով գնում են մինչև հետ են գալիս, ամիսներ են տևում։ Վերջում հանձնման որոշումը երբ կայացվում, օրինակ
անցնել համաձայնչի հանձնավորոշմանը։ Բնականաբար նրա իրավունքն է բողոքարկել այդ հանձնավորոշումները եւ առաջացանի դատարան, դո վերաքննիչ, վճռաբեկ եւ այս կարող է մինչեւ 10 ամիս էլ տևել այս ամբողջ ընթացակարգը, սակայն այստեղ ինչն է նախատեսվում, որ հենց 10 ամիս լրանում անձը պետք է ազատ արձակվի, կարող է այլ հարկադրանքի միջոց կիրառվել միայն այդ ժամանակ։ Հետագայում իհարկե, երբ որ արդեն ուժի մեջ է մտնում հանձնավորոշումը, փաստացի հանձումը իրականացնելու դեպքում, երբ որ օրինակ գիտեն, որ ասենք 10 օրից գալու են այլ երկրից, արդեն ուժի մեջ է մտել, բողոքարկումներ անցել են եւ պետք է հանձնվի, փաստացի հանձնման դեպքում նույնպես կարող է անձը վերցվել կալանքի, թեկուզ այդ 10 ամիս լրացած լինելու դեպքում։